Աշոտ, Ղազանչի, Մեծեպասար, Բավրա բնակավայրերում արևային ֆոտովոլտային կայաններ կտեղադրվեն։ Նպատակը էներգիայի խնայողությունն է։ Հաշվիչը փոխելու են ցանցից։ Երկկողմանի հաշվիչ են տեղադրելու եւ իր արտադրած հոսանքը ցույց կտա ու ծախսածը։ Ինքը ասեցի ժամում 5 կիլովատա տալու միջին հաշվարկով 1 կիլովատը տարվա կտրվածքով տալիս է 1500-ից 1600 կիլովատ։ Այդտեղ արդեն ծախսերը որոշչապով կրճատի էլի։ Ղազանչիում ֆոտովոլտային կայանի տեղադրման աշխատանքները մոտեցել են ավարտին։ Աշխատանքային խումբն արդեն սալիկներն է տեղադրում։ Էներգախնայողության այս մեթոդը մեծ տարածում ունի Շիրակի մարզի գյուղերում։ Տեղադրումը մեր համար նոր ոլորտ է, ճիշտն ասած նոր ոլորտ է, երբ որ շինարարությունները իրականացնենք, բզնեն, մենք կտեսնենք իշկանով է շահութաբեր։ Հուսով ենք մենք առաջին գումարներ կխնայենք բյուջեից։ Ղազանչիում ֆոտովոլտային կայանը տեղադրվում է սուբվենցիոն ծրագրի շրջանակում։ Ծրագիրը ֆինանսավորվել է կառավարության կողմից, գումարի մի մասը տրամադրվել է համայնքային բյուջեից։ Նախատեսել ենք Աշոտ համայնքում, Ղազանչի համայնքում, Բավրայում եւ Մեծեպասարում 20 կիլովատ զորությամբ ծրագրի արժողությունը 9,134,000 դրամով շահել է շինարարը։ Մոտ 5 միլիոնի կարգով ներդրում է համայնքից է, իսկ մյուսը կառավարությունից։ Ֆոտովոլտային կայանի միջոցով արտադրված էներգիան կօգտագործվի բնակավայրերում գիշերային լուսավորության ապահովման համար, ինչպես նաև Ղազանչիում վարչական կենտրոնի ջերուցման խնդիրը կլուծվի։ Հատկացվել է սուբվենցիոն ծրագիր որոշ շրջանակներում Աշոտ համայնքում, Ղազանչի բնակավայրում, Մեծեպասարում եւ Բավրա բնակավայրերում տեղադրվել է ֆոտովոլտային էներգիա։ Դրա միջոցով մենք լուսավորություն կապահովենք ցերեկային այդ գիշերային լուսավորությունը եւ գյուղապետարանը կջերուցվի։ Ուզում եմ այդ ծրագրի շրջանակներում բավականին գումար կխնայվի, քանի որ մեծ ծախսերի հետ է կապված լուսավորությունը, իսկ այդ կուտակված գումարով էլ համայնքապետարանը ավելի լավ ծրագրեր կիրականացնի, ավելի նոր ծրագրեր կիրականացվի։ Եվս մի քանի օր ու աշխատանքները կավարտվեն ֆոտովոլտային կայանների տեղադրման ու այնուհետ շահագործման արդյունքում որոշակի խնայողություններ կկատարվեն, ինչը կուղվի Աշոտ խոշորացված համայնքում այլ ծրագրերի իրականացմանը։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր։